Բարև ձեզ, Իրավունք TV տարում, այսօր հյուրընկալել ենք սպորտսմեն, սպորտի վարպետ, բասկետբոլիստ Արմեն Հովանեսյանին։ Շնորհակալություն մեր հավելությունը ներելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ես էլ հավելի համար։ Ձեր հասակը դուք գենետիկորեն եք ժառանգել։ Այո, անշուշտ այդ տենց պիտի լինի, որովհետև ես ավելի մամայիս կողմն եմ, ավելի գենետիկորեն մամայիս կողմն եմ քաշի ավելի, դրա համար մամայիս քերիներն են եղել բարձրահասակ տղամարդիկ, մոտ 2 մետրանոց, այդքան 2 մետրի չափ հասակ են ունեցել։ Ինչքան է ձեր հասակ, եթե գաղտնիք չէ։ Իմ հասակը 2 մետր 15 սանտիմետր։ Որևէ հետաքրքիր ինչ-որ պատմություններ կան հասակի հետ կապված։ Դե պատմությունները շատ են, բայց ասենք երբ որ քայլում եք, ձեզ նկատում են, ձեզ հաճախի է, դա ասենք դե արդեն դա սովորություն է դարձած, դե չեք կաշկանդվում։ Չէ, կաշկանդվել ինչի համար, դա իմ հասակն է, ես ինքս։ Չէ, որ ձեզ բոլորը նայում են, դիտում են, այդ առնում ասում։ Դե չէ, մի քիչ կա, մի քիչ դեն բան, բայց դե արդեն ասենք ես սովորել եմ, ասենք շատ բաների ուշադրություն չեմ դարձնում, կարելի ասել, որովհետև դե ամեն մարդ մի ձևա, որ բոլորին ուշադրություն դարձնեմ, պետք է ամեն մեկի հետ կռիվանելով քայլելը շարունակեմ։ Դե չէ, կռիվանելու խնդիրը չի, ուղղակի աչքի։ Դե մարդիկ կան որ ասենք մոտենում են, հարցնում են, ասենք եթե շատ կուլտուրական մոտենում հարցում են, ես մեծ սիրով ամեն ինչի պատասխանում եմ, բայց կան մարդիկ, որ մի քիչ անշնորհակալ են մոտենում, ես իրենց ճիշտ անշնորհակալ եմ պատասխանում, ավելի կոպիտ, բայց համենայն դեպս աշխատում եմ, որ դենց եթե չեն մոտենում, նենց հետևից են բանում, աշխատում եմ, որ լսելու չտամ։ Իսկ ձեր հագուստը եւ կոշիկները պատվիրում եք։ Դե անշուշտ, այո, պատվիրում եմ, որովհետեւ շատ դժվար է գտնել այդպես այդ համարը, այդ ռազմերների եւ կոշիկ եւ հագուստ։ Մի ասենք ես ինքս արտասահման շատ եմ խաղացել, ասենք ընդդեղից է ստեղել, անշուշտ պատվիրում եմ, այո։ Իսկ կոշիկը ո՞ր ռազմերի։ Կոշիկ 51, դե հասակից համար պետք է որ ամեն ինչ իր չափին լինի, չի կարա փոքր լինի։ Դրա համար։ Իսկ մահճակալը։ Մահճակալը։ Բոլորին դա է հետաքրքիր, դրա համար այդ հարցերն եմ տալիս։ Նույնը մահճակալը անշուշտ ես պետք է ինձ անեմ, որ ինձ հարմար լինի քնելը։ Իսկ սենյակում նեղված չի լինում։ Չէ, սենյակը նորմալ է, նեղած մահճակալն է նորմալ, ասենք նորմալ չէ, ես իմ չափերով պատվիրել եմ ավելի մի քիչ երկար, մի քիչ մեծ մահճակալ։ Ձեր երեխաներն են բարձրահասակ։ Իմ երեխան 8 տարեկան է։ Իսկ ու՞մ է կորցրած։ Ինքը ինձ նման չի լինի, բայց ցածրահասակ էլ չի լինի։ Միջինից ավելի բարձր։ Դուք սպառում եք սպորտով, բասկետբոլիստ եք, բոլորին հայտնի է, որ բասկետբոլիստները բարձրահասակ են լինում։ Երբ որ խաղում եք բասկետբոլի թիմում, ինչ որ ավելի շատ առավելություն է դա, թե ոչ։ Սպորտում, բասկետբոլում կան եւ նույն բանը կայ հարակարգող թիմի մեջ, ասենք հարակարգող թիմում էլ կան արդյոք բարձրահասակ խաղացողներ, հասարակ, բայց ինձ ճիշտ է, ասենք օգնել է իմ հասակը, ասենք ոչ բոլոր թիմ խմբերում են, որ բարձրահասակ խաղացողներ լինում են, այլ իմ հասակի։ Դրա համար ավելի, այո, ինձ իմ խաղի մեջ օգնել է ինձ հասակս։ Իսկ այսօրվա սպորտը ձեզ ինչ աստիճանի է գտնվում, հատկապես բասկետբոլի սպորտը։ Ու բասկետբոլը վերջին 5 տարիներին իշնորիվ Արիկ Պողոսյանի բասկետբոլը մեր երկրում բավական առաջխաղացում ունեցավ, արդեն այս տարի 5-րդ տարելիցները այսօր տոնեցին, 3 տոնեցին, պրես կոնֆերանս եղավ, այդ ամեն ինչը խոսվեցա, որ բասկետբոլը շատ ավելի առաջ է Հայաստանում մնացած թիմային մարզաձևերից, ես դենս կասեի, որովհետև հիմա բոլոր թիմերը կա 2 լիգա եւ Ալիգայում ամեն խումբ գրեթե 3 կամ 4 ամերիկացի խաղացողներ ունեն։ Ավելի շատ աղջիկներ են, թե տղաներ։ Դե աղջիկների չեմպիոնատ էլ կա, երկտղաների։ Նույնն է, աղջիկները, ասենք, մեր հետ կապ չունեն, տղաների հետ կապ չունեն աղջիկները, իրանց համար ուրիշ բան է, չեմպիոնատը մեր համար ուրիշ, ասենք 8 թիմ են, կարծեմ, աղջիկներն են 8 թիմ, տղաներն են 8 թիմ։ Իսկ առաջիկայում բասկետբոլի հետ կապված ինչ-որ մրցույթներ լինելու են։ Այո, բասկետբոլի հետ կապված 5-րդ մրցաշրջանը սկսվում է
ամսի 9-ին, 60-ի ամսի 9-ին եւ ժամը 3-ին առաջի խաղն է լինելու։ Որտեղ է լինելու։ Խաղերը լինելու են Մարզամերկային համալիրում։ Ովքեր են մրցելու։ Մրցելու են Հայաստանի 8 թիմեր։ Հիմա կոնկրետ չեմ կարող ասել թիմերը, բայց թվարկել, բայց 8 թիմեր մրցելու են մինչև խաղերը տևելու մինչև մոտ մարտ-ապրիլ ամիսները։ Իսկ Հայաստանից դուրս հանելու եք։ Դե Հայաստանից դուրս է կան այդտեղ եվրասիական երկրների չեմպիոնատ անցկացվում, մրցումներ են անցկացվելու, դա լինում է փետրվար ամսին, ասենք ՀՀ երկրները, Ղազախստան, այնտեղ Ռուսաստան, Բելարուսիա գալիս են այդտեղ, միասին այդ մրցումները անցկացնում են։ Իսկ եթե ով որ ցանկություն կունենա, ասենք չեմպիոն թիմը կամ փող չեմպիոն թիմը Եվրոլիգայի մասնակցել կամ ինչ որ բան, դա արդեն կախված է իրենց ֆինանսական վիճակից։ Իսկ այս համավարակով պայմանավորված դուրս տանում են։ Դե հիմա տեսնենք, հիմա դեռ հիմա չկա, բայց ամբողջ աշխարհում եք հիմա խաղերը սկսում են, բայց ընդհանրապես այդ եվրոպական խաղերը ամառն է լինում, կան տարբեր աստիճանի մրցումներ, այդ մրցումներին ամառն են մասնակցում։ Պատվաստվել են խաղացողները, այո, բոլորը կամ պատվաստվել են, կամ անպայման տեստ են հանձնում խաղերից առաջ։ Ավելի շատ գերակշռում են պատվաստվածները, թե տեստ հանձնողները ասես։ Դե դա չեմ կարող ասել։ Դե շփվում եք մարդկանց հետ, կոնկրետ քանակ չեք կարող ասել, բայց ձեզ ավելի շատ ձեր շապատում ավելի շատ։ Դե հիմա պատվաստվելը շապատը մեկ, եթե պիտի գնամ պարիմա, չեմ կարող, դա ամեն մարդի ամեն անձի իրավունքն է, դա։ Իսկ դուք պատվաստվել եք։ Ես այսօր պետք է գնայի պատվաստվել, բայց պետք է պատվաստեմ, այո։ Դուք համարում եք, որ պատվաստվելը ճիշտ է։ Այո, իմ կարծիքով այո, որովհետև ես օգոստոսին վարակվեցի հիվանդացա եւ հիվանդությունից հետո ես ավելի համոզվեցի, որ պատվաստվելը ճիշտ է։ Բասկետբոլի հետ կապված հովանավորներ կան։ Այո, հովանավորը, գլխավոր հովանավորը Վեբետն է, ընդհանուր լիգայի հովանավորն է եւ ամեն խումբ իրեն հովանավորներ ունի, անշուշտ իրենք պետք է որ խաղացողներ ունեն, չէ՞ որ դրսից բերված խաղացողներ ունեն, իրենք պետք է որ իրենց ապահովեն թե կոնտրակտով, թե ամեն ինչով, դրա համար բոլոր թիմերն էլ հովանավորներ ունեն։ Իսկ քեշտան հովանավորներ գտնում, թե երկար պատմությունը։ Միշտ այո, ամեն մարդ ոնց ասած շատ են չարչարում դրա վրա, հովանավոր գտնելը մի քիչ մեր Հայաստանում դեռ հովանավորություն անելը աճաբ զարգացած չի, բայց դե նորից, ասենք կամաց-կամաց կզարգանա, որովհետև ինչու, որովհետև մեր հիմի խաղերը ամեն խաղ նկարահանվում է եւ ամեն խաղ YouTube-ով օնլայն բոլոր խաղերը ցույց է տալ, բոլորը նայում են ամբողջ աշխարհով մեկ։ Դրա համար հիմա հովանավորները ավելի շահագրգռված են, որ եթե իրենք հովանավոր լինեն, ասենք իրենց այդ ռեկլամները, դա ամեն ինչը ամբողջ աշխարհով մեկ սփռվելու է։ Դրա համար հիմա ավելի շահագրգռված են, որ հովանավորություն անեն։ Երիտասարդները ավելի շատ հիմա հեռախոսային խաղերով են զբաղված, սպորտի հետ կապված, հատկապես բասկետբոլի հետ կապված ակտիվ են, թե պասիվ են։ Ավելի կամաց-կամաց ավելի ակտիվանում են, որովհետև թե ինչ որ սկսեցին խաղերը արդեն ցուցադրվել թեկուս հեռուստացույցով եւ թեկուս YouTube-ով, բոլորը նայեցին, ասենք եւ անցյալ տարի մեր մոտ անցկացվեցին Եվրոպայի B լիգայի խաղեր ավելի եւ ամեն տարի են անցկացվում այդ Եվրազեսի խաղերը, որ ես ասում եմ, ավելի ոնց ասած փոքրերը ավելի շահագրգռված, ավելի շատ շատացան ավելի բասկետբոլի հաճախող երեխաները, մի քիչ էլ ավելի մեր հայերի մենտալիտետի մեջ կա այդ բանը, որ բասկետբոլի գնացիր ավելի կբոյովանաս, ասենք դա տենց չի, բայց իրանք ավելի այդ բանով են փոքրերին, մի 10-15% կասեի, դրա համար են նույնիսկ երեխաներին բերում բասկետբոլի։ Այսինքն հետո չեն շարունակում, ուղղակի գալիս են։ Դե արդեն դա կախված է իրանցից, ոնց որ ինք ոնց որ տվյալ
անձը կսիրի այդ խաղը կամ չի սիրի։ Ձեզ ստաբիվ է, որ չեմ բոյովանում բասկետբոլը։ Չէ, ասենք բասկետբոլիստներին ինչի համար են բոյով, որովհետև սկզբնական շրջանում, երբ որ մարդը չսկսում է, ասենք, խաղացողներ զատել կամ ինչ-որ թիմեր պատրաստել կամ փոքրերի մարզել, ասենք, պարտադիր չի, որ բոյով լինես, որ խաղաս, ասենք, բասկետբոլում կան տարբեր տեղերի խաղացողներ, տարբեր պոզիցիա, հայերեն չեմ անում ոնց է, տարբեր տեղերի խաղացողներ, որ կան կոլոտ խաղացողներ, կամ բարձրաստիճան խաղացողներ։ Կոլոտ խաղացողները, ասենք, իրենք ավելի ճարպիկ են, ավելի գնդակով ավելի շատ են իրենք։ Իսկ կարճահասակ խաղացողի և բարձրաստիճան խաղացողի և միասին լինում անհարմարություններ լինում են։ Խաղի ընթացքում դա ասենք ամեն մարդ իրեն տեղն ունի խաղալու, ասենք բարձրաստիճան խաղացողները ավելի օղակի տակ են խաղում, իսկ բարձրաստիճան խաղացողները ավելի օղակից դուրս են խաղում, ասենք գնդակով ավելի շատ են իրագնում, որտեղ ավելի ճարպիկ են, ավելի բարձրաստիճան են, գնդակով վարումները, այդ ճարպիկության պասերը, խապսերը, որ խապեն անցնեն, այդ բաները ավելի բարձրաստիճան խաղացողներին են։ Բայց տպավորությունն այն է, որ բարձրաստիճանն ավելի շատ կարողանան։ Դե բարձրաստիճանները ավելի շատ ավելի գցում են, որովհետեւ ավելի մոտ են ուղակին, դե բարձրաստիճանները իրանք հեռուից նետումներ, լավ նետումներ ունեն, ասենք ծածրասակները հեռվից միջին տարածությունից, իսկ կենտրոնականները բարձրաստիճանները ավելի ուղակի տակից։ Մեր երկրում ամեն ինչ քաղաքականացված, ըստ ձեզ սպորտը նույնպես քաղաքականացված է։ Ոչ, սպորտը որևիցե մի տեղ քաղաքականացված չէ, որովհետև սպորտը լրիվ անկախ, իմ կարծիքով, անկախ է քաղաքականության հետ, ընդհանրապես սպորտը չի առնչվում։ Ինչ էլ առնչվել մինչև այսօր։ Որ տարիքից եք սկսել զբաղվել սպորտով։ Ես սկսել եմ զբաղվել ավելի ուշ, 6-7-րդ դասարանից։ Այդ բարձրահասակիկ, այդ արելի։ Այո, այդ ժամանակ արդեն 2 մետրից բարձր էր հասակս։ Մոտ 2 մետր էր այդ ժամանակ հասակս։ Այդ ժամանակին սկսել եմ պարապել բասկետբոլով։ Որտեղ որ պարապում եք, դիզայնս բարձրահասակներ կային։ Չէ, ասենք ես Հայաստանում սկսեցի պարապել 2 տարուց հետո, Հայաստանում չկար իմ հասակ, ինձ հասակից չկային, բայց ասենք ես դուրս շատ եմ խաղացել, տարբեր երկրներում շատ եմ խաղացել, շատ եմ հանդիպել եւ եղել են իմ հասակից խաղացողներ։ Որ երկրներում եք խաղացել։ Ես խաղացել եմ 16 տարեկանից նախասեմ, որ խաղացել եմ արդեն բարձրագույն լիգայում, այն ժամանակ դեռ սովետական միություն էր, սովետական միության 86 թիմն էր, 86-7 թիմն էր, արդեն այդ ժամանակ իմ հասակիցների մեջ երևի ես միակ խաղացողն եմ եղել, որ սովետական միության ժամանակ խաղացել եմ բարձրագույն խումբ։ Այն տարի, եթե համեմատենք սովետական միության ժամանակի սպորտը, բասկետբոլը և այժմյան բասկետբոլը, ավելի շատ որ շրջանում էր շատ։ Դա չէ, ամեն ժամանակաշրջանն իր բան ունի, ավելի գնահատում ամեն ինչն է զարգանում, ուներ սպորտը, ասենք համեմատելու չես կարա համեմատես, որ որ ժամանակ էր, այսինքն գնալով զարգանում ամեն ինչը, նույնը և սպորտը, սպորտում էլ է շատ զարգացումներ ունենում։ Սպորտային կարիերայի ընթացքում դուք այլ երկրներից հրավերներ ստացել եք։ Այո, ես ոնց ասեցի 16 տարեկանում սկսեցի արդեն խաղալ, հրավեր ստացա խաղալ Բելարուսիայի խմբից, որը կոչվում էր RTI Մինսկ ռադիոտեխնիկական ինստիտուտի խումբն էր, բարձրագույն լիգայում էր այդ խումբը, և 1 տարի հետո արդեն ես հրավեր ստացա վերադարձա Վրաստան, Դինամո Թբիլիսի թիմում ելույթ ունեցա, դրանից հետո արդեն որ արդեն սովետական խորհրդային միությունը պլուս վեց հետո ես գնացել եմ Բեյրութ, 10 տարի խաղացել եմ Բեյրութում, Բեյրութից հետո խաղացել եմ Պարսկաստանում, հետո նորից վերադարձել եմ նորից Վրաստան, այդպես մի քանի տարի։ Իսկ ամենատպավորիչը որ երկրում է եղել խաղալը։
Որ կարոտով կարող եք հիշել այդ տարիներին, այդ երկրում խաղաց։ Բոլոր տեղերը, ամեն տեղը իր հետաքրությունն ունեցել, բայց ասենք, քանի որ Բեյրութում ես ավելի շատ ժամանակ եմ անցկացրել, ավելի շատ մոտ 10 տարի խաղացել եմ Բեյրութում, ավելի հիշարժան բաներ, ավելի Բեյրութ հետակապված։ Ինչ խորհուրդ կտաք այն ծնողներին, որոնք պատրաստում են իրենց երեխաներին տալ բասկետբոլի։ Բասկետբոլը ավելի փոքր տարիքից, այսինքն սկսում են 7-8, 6, 7-8 տարեկանից, ես կասեմ, բասկետբոլը այն մարզաձևն է, որը որ շատ ավելի կարևոր է փոքր երեխաների մկանային զարգացման համար, որովհետև բասկետբոլը այն մարզաձևն է, որը որ մարզում է ընդհանուր մարմնի կառուցվածքի բոլոր մկանները միաժամանակ գործում են, միաժամանակ են աճում։ Դրա համար ես խորհուրդ կտայի, որ բասկետբոլը ավելի լավ է երեխաների մկանային կազմվածքը կազմավորելու համար։ Եվ միֆ է, որ բոյովացնում է հասակը։ Դե դա կապված է տվյալ անձի գենետիկական։ Դե շատ կարճ հասակը գնալով բասկետբոլի չի դառնա բարձրահասակ։ Չէ, չի լինի կախարդական ինչ-որ բան, չէ՞։ Չի կարող, հասակը չի կարող ունենալ, բայց ինքը կարող է դառնալ լավ բասկետբոլիստ։ Հասակը բասկետբոլում ընդհանրապես կապ չունի։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության բարձրահասակ մարդ Արմեն Հովանիսյանը։